Անին բազի համահայկական խաղերի Լոռու մարզային փուլի մասնակիցներից է, ով ցանկանում է ներկայացնել մարզը Պարանի ձգում անվանակարգում։ Մասնակցում եմ առաջի անգամ բազային և ինձ թվում է յուրաքանչյուր լոռացու համար դա մեծ պատիվ է, նամանավանդ որ մենք ունենք ակնկալիքներ հաղթելու, դրա համար փորձում եմ մասնակցեմ և շատ կցանկանամ, որ անպայման մասնակից լինեմ։ Այս տարի ևս Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնում անցկացվեց բազե համահայկական խաղերի մասնակցության մարզային փուլը, որը, ինչպես նշեց երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնի համակարգող Ռաֆայել Գևորգյանը, իր ակտիվությամբ չեր զիջում նախորդներին։ Անելու ենք ամեն ինչ, ինչը մեզնից կախված է ու ինչը նաև մեր ուժերից վեր է, և թիմը, ինչպես նաև ես, մարտական ոգով ենք տրամադրված ու հույս ունենք, որ լավագույն ջոկատով նորից հետ կվերադառնանք։ Մասնակիցները հանդես եկան տարբեր անվանակարգերում, ժյուրի ընտրությունը դարձնելով առավել բարդ։ Ներկայել Լոռու փոխմարզպետ Տիգրան Բադոյանը, ով հույս հայտնեց, որ մեր բազիականները կվերադառնան հաղթանակով։ Համոզված եմ, որ լավագույն ես կմասնակցի, և այսօրվա, այսպես ասած, ընտրության կարգը, որին մենք ականատես ենք լինում, դրա ընթացքում ամեն ինչ արվում է, որպիսի օբյեկտիվությունը և լավագույների ընտրությունը մաքսիմալ ապահովի։ Մեր մարզը հանդես է գալու նարնջագույն ճակատում, իսկ ճակատի ղեկավար Ռաֆիկ Հարամյանը նշեց, որ մարզը նախկինում էլ ունեցել է մեծ հաջողություններ, վերջինս այս տարի ևս լոռեցի երիտասարդների հետ մեծ հույսեր է կապում։ Իհարկե բոլորն էլ լավն են, բայց ոնց որ մենք սկզբից նշեցինք, պետք է ընտրենք լավագույնին ներկապահին, իսկ դա արդեն մեր գեղարվեստական ղեկավարի հետ և արդեն ընդհանուր հասկանալով ներկապահին իրավիճակը կփորձենք ընտրել լավագույնին, ներկապահին չեմ բարձրաձայնի, որովհետև ավելի լավ կնի սպորտային փուլն էլ անցնի, նոր արդեն ընդհանուր ջոկատը կազմավորենք։ Վալոդիա Ավոյան, Արտաշես Միրզոյան, Մոլորակ։